Եկեղեցու հանդեպ իշխանությունները արշավ են սկսել, քահանաների են կալանավորում։ Ինչ կարծիք ունեք սրա վերաբերյալ։ Սիրիա, այսինքն կրոնամոլ ենք, մեր զավակները ծնած ինպես գնունք կնենք։ 2-3 ամիս չի դե վեր գնունք կնենք։ Հա։ Եվ ամեն ես հիմա Երևա էի, ամեն կիրակի եկեղեցի կերթայի։ Մեկ հատ միան լուսավորչական եկեղեցի մը կար Ալմելոյի մեջ, Հոլանդայի մեջ, ես ամեն կիրակի երթայի գաղութեի, փողոց գտիկեի։ Պատերազմին մենք 80,000 փող հավաքեցինք, յուրո։ Մեր տեր հայրն ալ Տեր Աշոտն էր Էջմիածինեն։ Էջմիածինեն 80,000 յուրո հավաքեցինք, հոս ղրկեցինք պատերազմին։ Ես Երևա էի այդ պատերազմի շրջանին։ Այսինքն դատապարտում եք իշխանությունների այս գործելաոճը եկեղեցու դեմ, եկեղեցականներին կալանավորելը, որովհետև ի վերջո մենք հավատավոր ժողովուրդ ենք ու շատ ժամանակ մեզ միասնական պահողը եկեղեցին է։ Մենք քրիստոնյա ենք, աշխարհի մեջ առաջի անգամ քրիստոնյաները հայերը ընդունել են։ Քրիստոնյա ենք մենք։ Այո։ Մենք զուտ քրիստոնյա ենք։ Դուք որպես քաղաքացի արդեն Հայաստանում ապրող, դատապարտում եք այս գործելաոճը։ Մենք չենք նախարարի, քույրս, մենք 80 տարեկան ես մարդ եմ։ Չեմ գիտեր, գաղափար չունիմ, անակ։ Բայց անընդունելի է ձեզ համար։ Անընդունելի է, անշուշտ։ Անշուշտ։